Fortuna Lorumarzayn հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես մայիսյան հաղթանակներին նվիրված միջոցառումների մեկնարկը Լորումարզում տրված է, դրանցից մեկին ներկա է եղել նաև Լորումարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մանրամասները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Հաղթանակների ամսվա հաղթական միջոցառումների մեկնարկը տրված է Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցի բակում թվացումը հայրենասիրական ոգին, և ուսուցիչները և աշակերտները բարձրաձայն հպարտությամբ ու սիրով են խոսում հայրենիքի երեկվա ու այսօրվա հերոս տղաների մասին, խառնելով նաև հուզմունքը հպարտության հետ։ Դպրոցի կոլեկտիվի և աշակերտների միջոցառմանը ներկա գտնվելու հրավերը սիրով էին ընդունել մարզպետ Արթուր Նալբանդյանն ու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինաս Սայեդյանը։ Դպրոցի բակում հնչում է հայոց հիմնը, Հայաստանի ու Արցախյան դրոշի առջև հայտարվում է մեկ րոպե լրությամբ հարգել քառորյա պատերազմում հայրենիքի խաղաղության համար ընկած տղաների հիշատակը, որից հետո պատմական ակնարկ սիղեկն է անում։ Դպրոցի տնօրենն էլ նշում, որ ռազմահայրենասիրական դաստիարակությունը հայոց դպրոցներում թիվ մեկ առաքելությունն է։ Իրենք էլ հավատարիմ են սկզբունքին, պարտական երեկվա, այսօրվա ու նաև վաղվա հերոսին, պայքարող ու հաղթող աշակերտին ու նաև զինվորին։ Հայկ Մինասյանն էլ այս դպրոցն է հաճախել, հերոս աշակերտ զինվորի ընտանիքի կողքին հարազատի հոգատարությամբ և նրանց մշտապես աջակից լինելու խոստումն էլ տրվեց հենց այս միջոցառմանը, որը ոչ միայն մայիսյան, այլև ապրիլյան պայքարի հաղթողներին էր նվիրվում։ Ու թեև չենք կարող փոքր նրա հարազատներին, քանզի այդ վիշտը փարատելի չէ, բայց իմ սիրելի սաներին պարտավորեցնում եմ սատարել նրա ընտանիքին այսօր, խորին պատկառանքով նրա մոր հանդեպ, նրա ընտանիքի անդամներին մի քիչ քույրություն և եղբայրություն անելով։ Աշակերտների ասմունքի երկու պարի շնորհիվ մայիսյան հաղթանակների տոնը ևս մեկ անգամ նշանավորվեց որպես նորանոր հաղթանակների հիմք և շարունակություն, որպես այցեք քարտ հայոց մեծ ոգու աննահանջ խոստման ու միասնականության։ Հայազգի համար ապես ուղ ես, ինչքան պետ լինի, կկրվենք այսպես, Հայազգի համար ապես ուղ Մարզպետով չափազանց տպավորված էր ցերեկույթով իր խոսքում շնորհակալություն հայտնեց դպրոցի տնօրենին, ուսուցչական կազմին, աշակերտների ռազմահայրենասիրական դաստիարակությունը բարձր մակարդակով իրականացնելու համար։ Անկեղծ ասած ոգևորված եմ և նման միջոցառումներից հասկանում ենք, որ կյանքը շարունակվում է և մեր հայրենիքի պաշտպանները ապագայի այսօր ցույց տվեցին, որ իրենք մեր հայրենիքը ավելի ամուր են պահելու և մեր սահմանները անսասան են պահելու։ Միջոցառման ավարտին հայկական բանակը մեծարելով, հայ զինվորին տոկունություն մաղթելով, խաղության աղոթքով ու մշտապես հաղթող լինելու խոստմամբ, այսօրվա աշակերտները, վաղվա զինվորները, բուժքույրերն ու բժիշկները, սահմանապահներն ու հայորդիները սիմվորական քայլերթով շարժվում են առայժմ դասարաններ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Մոլորակը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում։ Եվ այսպես ֆրանկոֆոնիայի օրերին նվիրված միջոցառումների շարքը ավարտվել է Լորումարզում, վերջին միջոցառմանը ներկա է եղել նաև Լորումարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը։ Մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Ֆրանկոֆոնիայի օրերի ամենամյա անցկացումը Հայաստանի մշակութային կյանքի մի մասն է կազմում։ Յուրաքանչյուր տարի ֆրանկոֆոնիայի օրերը մեծ ուղով նշվում են նաև Լորումարզում, հատկապես այն պատճառով, որ մարզը սերտ բարեկամական կապեր ունի Ֆրանսիայի հետ։ Այս տարի Վանաձորի Տիգրան Չուխաջանի անվան 3-րդ երաժշտական դպրոցին հնարավորություն էր ընձեռվել ֆրանկոֆոնիայի օրերը Հայաստանում միջոցառումների շարքն ամփոփել սեփական հարկի տակ։
Մարզի տարբեր համայնքներում մոտ 2 տասնյակից ավել միջոցառումներ նվիրված Ֆրանսիայի մշակույթին։ Նորմարսպետի խորհրդական Լևոն Ասլանյանը նշեց, որ միջոցառումներն այնքան շատ են, որ նախատեսված 2-ի փոխարեն տևեց մի քանի ամիս։ Սկսած մարտ ամսից ամբողջ հանրապետությունով մեկ, այդ թվում նաև մեր մարզում, կազմակերպեց ֆրանկոֆոնիայի, ասում են սովորաբար երկամսյակ, բայց մեր մոտ դա տևում է մի քանի ամիս։ Եզրափակիչ միջոցառումը նվիրված էր ֆրանսիական երաժշտությանը սկսած 1600 թվականից։ Մինչ միջոցառումը սկսել է, ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին սահմանին զոհված հերոսների հիշատակը։ Այնուհետև հնչեց Ֆրանսիայի օրհներգը, ազդարելով միջոցառման սկիզբը, որից հետո աշակերտները նվագեցին ֆրանսիացի երգահանների հայտնի կատարումները։ Միջոցառման ընթացքում երեխաները ներկայացնում էին նաև երաժշտության պատմությունը, նրանք նվագում էին լարային, փողային և դաշնամուրային գործիքներով։ Միջոցառմանը մասնակցեցին նաև 2 երգչախումբ և վոկալ կատարողներ։ Աշակերտները կատարեցին նաև ֆրանսիական հայտնի ստեղծագործությունները։ Դպրոցի փոխտնօրեն Ռոզա Ռաքելյանը նշեց, որ երեխաները ֆրանսերեն սովորեցին հեշտությամբ, նրանց օգնում էին դպրոցի տնօրենը, ինչպես նաև ֆրանսերենի մասնագետ։ Բավականին հեշտ սովորեցին իրանք։ Դե մենք իրանց բացատրեցինք բարերը, բարերի միտքը։ Մեր տնօրենը որոշ չափով գիտի ֆրանսերեն, երեխաներին օգնեց, սովորացրեց և միտքը հասկանալով էին նրանք երգում, ոչ թե հենց ծնեց։ Երեխաները միջոցառում ամփոփեցին Շարլ Ազնավուրի «Քեզ համար Հայաստան» երգով։ Բաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Շախմատի առաջնություն նվիրված հայ հերոսի հիշատակին հաջորդ ռեպորտաժը ներկայացնում է Անի Հարությունյանը։ Պերճուհի Պապիկյանը շախմատի հուշամրցաշարին մասնակցում է ոչ միայն հաղթելու նպատակով, այլ նաև այն գիտակցմամբ, որ մրցաշարը նվիրված է իր համագյուղացի Հարություն Համբարյանի անմահ հիշատակին, ով զոհվեց սահմանին հայրենիքի խաղաղությունը հսկելիս։ Ես շատ եմ սիրում շախմատը, շախմատը շատ լավ խաղա ու խորհուրդ կտամ, որ բոլորն են խաղան։ Ես այսօր հաղթել եմ և բոլորին մաղթում եմ, որ բոլորն են հաղթեն։ Լոռու մարզի շախմատի ֆեդերացիան Հայաստանի շախմատի ակադեմիայի Արևաշողի բնակիչ Հարություն Համբարյանի ընտանիքի և համայնքի հետ համագործակցության շրջանակներում իրականացրեց դպրոցականների շախմատի հուշամրցաշար, նվիրված 1 տարի առաջ սահմանին խաղաղ պայմաններում զոհված Հարություն Համբարյանի հիշատակին։ Հաջողություններ գրանցած և երբեմնի շախմատի սիրահար Հարությունի հայրը սրտի թրթիրով հետևում էր իր աշակերտների խաղին, ոգևորում, հուզվում և ուրախանում նրանց հետ միասին։ Ուրեմն այստեղ խաղում են մինչև 10 տարեկան և 10 տարեկանից բարձր և աղջիկների մի խումբ, 3 խումբ ասինքս, աղջիկները առանց 28 հոգի, մինչև 10 տարեկանները 44 և 27 հոգի 10-ից բարձր, 100 հոգի, 99-ը։ Շախմատը կարում են նրանով, որ երեխաները առաջին հերթին սա միջոցառում է իր հետ ծանոթանալու, իր հետ հարգելու և շախմատը որպես և դասավանդման միջոց և որպես ինձ դաստիարակման, որտեղ շախմատը ոչ միայն սպորտ է, նաև արվեստ և գիտություն։ Ճկուն և արագ մտքի զարգացման լավագույն միջոցը դեռ դպրոցահասակ երեխաների շրջանում շախմատի հանդեպ սեր և հետաքրքրվածություն առաջացնելու նպատակով մրցաշարերի անցկացումը թերևս ամենակարևորն է։ Հուշամրցաշարը միտված է դառնալ ամենամյա։ Մրցաշարը բավականին մասսայական ածված և ներկայացուցչական է, այն առումով, որ մրցաշարին բավականին թվով շախմատի շախմատիստուններ են մասնակցում, այստեղ ներկայացված են և Սպիտակի համայնքը, և
Այվաշողի համայնքը եւ Շենավանի եւ մեծ բառնի աշակերտներն են այստեղ մասնակցում եւ մեծ խանդավառությամբ նրանք կարողանում են իրենց համայնքը ներկայացնել։ Մրցաշարը միտված է հարգելու Հարություն Համբարյանի հիշատակը, մեր հարգելի շախմատիստ զինվորի, միտված է այն սարքել ամեն տարի հարգելով մեր շախմատիստի հիշատակը եւ իհարկե նաեւ մասսայականացնել շախմատը այս տարածաշրջանում։ Գնահատում եմ այս մրցաշարը, մեր շախմատաշարը, որ ինչպես դուք իմացաք, բոլոր այս տարիքում ընդհանրապես շախմատարարքան որպես լավ առարկա ես հավանում եմ, տեղ եմ տալիս։ Երեք տարիքային խմբերում եւ որ ամենակարևորն է առողջ մրցակցության պայմաններում մրցող դպրոցականները պարգևատրվեցին մեդալներով եւ գավաթներով։ Անի Հարությունյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Մոլորակի գլխավոր թողարկումը ժամը 20:55-ին է, այդ ժամին տաղավարում կաշխատի Հերմինե Յավրյան, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։